Շնորհակալություն, նախ թույլ տվեք իսկապես ողջունել նման հանդիպման հնարավորությունը, եւ ես իսկապես շատ ուրախ եմ, որ մեր երկրում գործընտանները քաղաքական տեղափոխվում են այնպիսի հարթակներ, որոնք միայն օգտակար կարող են լինել անկախ հանգուցալուծումից մեր ապագայի համար։ Սա մեկ։ Եվ երկրորդ, պարոն Փաշինյան, ուղղակի հիշեց ման կարգով այս համաժողովրդական շարժումը սկսվեց ոչ թե Գյումրիի Վարդանանց հրապարակից, այլ խորհրդարանում տարբեր առիթներով ձեր կողմից նախագահ Սարգսյանի, ուղղակի չեմ կարող թվագրումը ճիշտ մտաբերել, ասած խոսքի անվերջ տարբեր անգամ մեջբերումներով, եւ այլն, թույլ տվեք օգտվել նույն հնարավորությունից, եւ այսպես, եւ այն հարցերը, որ ես կտամ, պարոն Փաշինյան, իսկապես ցանկացած մտահոգ քաղաքացու, առավել եւս ազգային ժողովի պատգամավորի, քաղաքական գործունեությամբ զբաղվող որևէ մեկի մոտ այս հարցերը կան, եւ դրանց պատասխանից իսկապես շատ բան է կախված, եւ այսպես, ուրեմն, պարոն Փաշինյան, ԵԱՏՄ-ի անդամակցությունը դադարեցնելու գործընթաց սկսելու մասին հայտարարության նախագծի քննարկման ժամանակ, դուք հիշում եք, դուք բառացիորեն ասել եք հետևյալ, ես բառացի մեջ բերում եմ, ամբողջ օրը ասում ենք հապկ, հապկ, հենց հարցակում է լինում, պարզվում է չէ, հապկ պայմանագիրը այդ գյուղի համար չէ, Մովսես գյուղի համար չէ, մի հատ ուրիշ գյուղի համար չէ, մի հատ հասկանանք հապկը ինչ է, մեր թշնամուն հապկն է զինում, պետք է հստակեցում լինի, թե ինչ պարտավորություններ ունենք, հապկ պայմանագիրը գնալու է Սևրի պայմանագիրի կողքը հանգիստ պարկի, հապկ, հապկ, իսկականից դարձրիք Բրյուսլի, շատ սիրուն եք ասել, բայց ինչ է իրականում հապկը, մի հատ հասկանանք, մեզ օգուտ է թե վնաս, սա շատ առանցքային նշանակության հարց է, պարոն Փաշինյան, ես ուզում եմ ձեզ խնդրել բացատրել ինձ եւ հանրությանը, ինչ փաստարկների հիման վրա եք դուք այդպես մտածում, սա մեկ, երկրորդ, վաղը վարչապետ ընտրվելու դեպքում դուք պատրաստվում եք այս խնդիրները բարձրաձայնել հապկ հավաքական խորհրդի առաջիկա նիստի ընթացքում ձեր գործընկերների ներկայությամբ, սա եւս շատ կարեւոր է, եւ երրորդ, ի վերջո մենք գիտենք, որ ադրբեջանական կողմը ցավոք սրտի ոչ միայն առաջնագծում, ուրեմն Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանների ուղղությամբ է կրակում, այլ նաև Հայաստանի Հանրապետության միջազգայնորեն ճանաչված տարածքի գյուղ, այդ նաև Մովսես գյուղի, դիցուք վաղը, եթե Մովսես գյուղի նկատմամբ լինում է կրակոտ ձեր վարչապետության օրոք, որոնք են լինելու ձեր քայլը հապկի ուղղությամբ, եւ իմ երկրորդ հարցը, պարոն Փաշինյան, ուրեմն Արտակին հարաբերությունների հանձնաժողովում, հիշում եք, այդ նույն իստի ժամանակ դուք բառացիորեն ասել եք հետեւյալը, էլի մեջ բերում եմ ձեր նման, կոնկրետ Բելարուսն ու Ղազախստանը Ադրբեջանի հետ ունեն շատ ավելի խորը հարաբերություններ, ուշադրություն, Ռուսաստանի Դաշնությունն էլ դեռ պետք է խորը վերլուծել ու հասկանալ, ում ռազմավարական գործընկերն է, ումը ոչ, երկու հարց, արգելի պարոն Փաշինյան, դուք վերլուծել եք, հասկացել եք Ռուսաստանի Դաշնությունը ում ռազմավարական գործընկերն է, Հայաստանի թե Ադրբեջանի, եւ երկրորդ, ես Facebook-յան մի գրառման պես մասին անդրադարձա, հավանաբար զբաղված լինելով ձեր ուշադրությանը չի արժանացել, ավարտում եմ, ձեր ամբողջ այս շարժմանը, բնականաբար ես եւ ինչպես մեր բոլոր քաղաքացին հետեւել ենք ուշադրությամբ, ինձ մոտ, ուղեկ եթե սխալվում եմ, առանձնատուկ ուշադրություն է գրավել հանգամանքը, որ դուք Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերությունները նկարագրելիս չեք օգտագործել գոնե մեկ անգամ ռազմավարական դաշնակցային ձևակերպումը, որպես վարչապետի տեխնացու շատ լավ հասկանում եք, որ այս բարերը ինչ խորը բովանդակություն ունեն, ուզում եմ հասկանամ դա զբաղվածության պաշտպանող բաշտոնը դիտակված ձևակերպում է, այս երկու բլոկ հարցերը, շնորհակալություն, համեցեք, պարոն Փաշինյան, շնորհակալություն, նախ եթե նկատել եք մեր շարժման ընթացքում, մեր ելույթներում արտաքին քաղաքականությանը շատ մեծ անդրադարձեր առանձնապես չի եղել, մենք ընդհանրապես արտաքին քաղաքականության ոլորտին ըստ էության մեր շարժման ընթացքում չենք անդրադարձել, եւ ընդհակառակը ընդգծել ենք, որ մեր այս գործընթացում աշխարհակաղակական որևէ կոնտեքստ չկա, որ սա մաքուր հայաստանյան եւ հայկական պրոցես է, եւ նաեւ դա, որը հիմնականում կենտրոնացած է ներքին օրակարգի հարցերի վրա, եւ նաեւ դա է պատճառը, որ ըստ էության ոչ միայն ձեր ասած թեմայով, այլ ընդհանրապես արտաքին քաղաքական թեմաների մենք համարյա անդրադարձ մեր ելույթներում չենք ունեցել։ Իսկ որ հայ-ռուսական հարաբերությունները ռազմավարական հարաբերություններ են, ռազմավարական դաշնակցային հարաբերություններ են, կարծում եմ դա նույնպես իրողություն է, որի հետ մենք բոլորս հաշվի ենք նստում։
Այսինքն եթե մենք հիմա չենք արձանագրում անդադ, որ այս սենյակը լցված է օդով, դա դեռ չի նշանակում, որ այս սենյակը լցված չէ օդով։ Ինչ վերաբերվում է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը, շատ հստակ է ասված, իրական, եթե թողնենք առանցքը, ես կարծում եմ, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում շատ օգտակար կլինի ընդհանրապես փոխադարձ դաշնակցային պարտավորությունների ճշգրտումը հենց անվտանգության ոլորտում, ոչ միայն ռազմաքաղաքական ոլորտում, այլև հենց ռազմական անվտանգության ոլորտում, եւ կարծում եմ այսօր կան հարցեր, որոնք մեր հանրության համար բաց են, գուցե Ղազախստանի հանրության համար էլ բաց են, Ռուսաստանի հանրության համար էլ բաց են, ես կարծում եմ, որ ուղղակի փոխադարձաբար պարտավորությունները շատ հստակ պետք է արձանագրենք, որպեսզի նաև ակնկալիքները ճիշտ ձևակերպենք իրարից, խոսքը սրա մասին է։ Պարոն Փաշտյան, շնորհակալություն պատասխանների համար։ Երկրորդ հարցի պատասխանը ես ճիշտ հասկացա, որ ձևակերպում հստակ է Ռուսաստանի Դաշնությունը ձեր վարչապետության պարագայում շարունակելու է լինել Հայաստանի Հանրապետության ռազմավարական դաշնակցային որպես պետություն։ ՕԴԿԲ-ի հետ կապված իսկապես ինձ համար շատ կարևոր է, մենք բազմիցս առիթ ունեցել ենք խոսելու Ղազախստանի, Բելարուսի դիրքորոշումներ կապված, բայց բաներ էլ կա, մենք բոլորս ամեն ինչ շատ լավ հասկանում ենք։ Դուք որպես վարչապետ վաղը ընտրվելու պարագայում ՕԴԿԲ-ի հաջորդ նիստին պատրաստվում եք այս թեմաները բարձրաձայնել Նուր Սուլտան Նազարբաևի, Ալեքսանդր Լուկաշենկոյի, Վլադիմիր Պուտինի ուշադրության արժանացնելու համար, ի վերջո ձեր գործընկերներն են լինելու ապրիլի շնորհակալություն։ Առաջկա նիստը, ենթադրում եմ, կա ունի իր օրակարգը, եւ մենք օրակարգի վերաբերյալ առաջարկություններ անելու փուլում կուսումնասիրենք հնարավորությունը, բնականաբար, եթե մենք ասում ենք հարցեր կա, շատ հստակ է մի բան, երկու բան հստակ է, որ մենք խնդիր չենք դնում եւ չենք դնելու Հայաստանի Եվրասիական տնտեսական միությունից դուրս գալու կամ դուրս բերելու, խնդիր չենք դնում եւ չենք դնելու Հայաստանը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունից դուրս գալու կամ դուրս բերելու, բայց մենք ասում ենք, մենք չենք մտածում, թե այդտեղ ամեն ինչ իդեալական է։ Կան բազմաթիվ խնդիրներ, ոչ միայն ձեր նշած խնդիրները, բազմաթիվ ուրիշ այլ խնդիրներ նույնպես կարելի է նշել։ Մոտեցումը եւ փիլիսոփայությունը հետեւյալն է, որ մենք պետքա այդ բոլոր հարցերը այո բարձրացնենք, քննարկենք գործընկերության մթնոլորտում, ոչ թե կոնֆլիկտների գնալու համար, այլ ընդհակառակը կազմակերպությունը էլ ավելի արդյունավետ եւ էլ ավելի ամուր դարձնելու համար։ Բնականաբար, եթե տեսեք, մեր ներքաղաքական պրակտիկան էլ է ցույց տալիս, կարծում եմ միջազգային պրակտիկան էլ է դա ցույց տալիս, եթե կա հարց, այդ հարցը պետք է բարձրացնել եւ քննարկել, որովհետեւ հնարավոր է մենք մի տեսակետից ենք նայում, դիմացին ուրիշ տեսակետից է նայում, մենք ունենք փաստարկների խումբ, որը գուցե թե գործընկերոջ մտքով չի անցել, գուցե դե նրանք ունեն փաստարկներ, որին այս պայն մենք չենք տիրապետում, բայց ես կարծում եմ, որ այո, պետք է լինի պարտավորությունների փոխադարձ հստակեցում, որովհետև այդ պարտավորությունները այդ կարգի կազմակերպությունների միակողմանի չեն, այդ ինչպես մեր նկատմամբ կան պարտավորություններ, այնպես էլ մենք ունենք պարտավորություններ, ու ինչի մասը, այո, նույնը վեր, հենց այդ խոսակցությունը, այդ ելույթը, դուք հենց ճիշտ նշեցիք, այդ մեջբերման մեջ հենց այդ կտորին էր վերաբերվում։ Մովսես Գյուղի անունը, որ նշված, հենց հատկապես եւ Մովսեսը եւ հիմնականում Տավուշի մարզի գնդակոծվող գյուղերի խնդիրը նույնպես իհարկե պետք է արձարծվի։ Շնորհակալություն, հարցեր միշտ կան, քննարկումներ կան, կարևորը արդյունավետությունն է։